1992 թվականի հունիսի 12-ին բռնագրաված Շահումյանը հայդուկապետ Շահեն Մեղրյանն ու նրա զինակիցները մենակ չթողեցին։ 1993-ին արդեն նրա հրամանատարությամբ և դաշնակցության նախաձեռնությամբ կազմավորվեցին հայդուկային խմբերը, որոնք թշնամու թիկունքում անասելի պայքար սկսեցին ադրբեջանական զավթիչների դեմ։ Անտառներում ապրող ու կռվող հայ հայդուկներին կոչեցին եղնիկներ։ Տարիներ առաջ, որտեղ մաքարել էին հայդուկները, այսօր արդեն կազմավորված զորամաս է։ Այսօրվա բանակը նախկին ջոկատի հետ համեմատելն անհնար է, սակայն հրամանատարները զինվորներին փոխանցում են Շահեն Մեղրյանի և նրա հայդուկների ոգին և վստահում, որ անհրաժեշտության դեպքում կազմակերպված ստորաբաժանումները մարտի կնետվեն մեկ հրամանով։ Մենք ճիշտ ասած չենք իմանում պատերազմը երբ կլինի, ոնց կլինի, մենք միշտ պիտի պատրաստ լինենք, որովհետև դա մեր պարտքն է, մեր սուրբ գործն է, հայրենիքին պաշտպանելը, և պարտավոր ենք, մենք տիրապետենք ամեն մեկս մեր մասնագիտությանը, կարողանանք զենք կիրառել, որպեսզի ճշտամուն չթողենք մոտիկանա մեր դարաստներին։ Սահմանում կարևոր են զինվորների միջանձնային հարաբերությունները, քանի որ տարբեր ընտանիքներից ու շրջապատներից եկած տղաները իրենց հետ բերում են իրենց սովոր բարքերը, իսկ դա վտանգավոր է, քանի որ յուրաքանչյուրի մոտ զենք կա։ Պատերազմի ժամանակ վիրավորներին օգնում էին իրենց նման անզնուրած բժիշկներ, այսօր հատուկ պատրաստություն անցած բժիշկները հնարավորություն ունեն բուժսպասարկում իրականացնել մաքուր, կահավորված բուժկետում և ամենակարևորը խաղաղ պայմաններում։ Հասկանում ենք, թե գործնական, թե տեսական պարամունքներ ազնագազմի հետ ցուցադրելով առաջին բժշկական օգնության ձևերը, միջոցառումները, ինչ միջոցառում պետք է կազմակերպել, որը շատ կարևոր նշանակություն ունի մեր զուտ տեղագրական հետ կապված։ Այսօր սննդի որակն էլ է շատ փոխվել։ Հրամանատարները հպարտությամբ նշում են, որ ճաշացանկը հագեցած է, ունեն առաջին 18 և երկրորդ 24 ճաշատեսակներ։ Զորամասերից յուրաքանչյուրն ունի իր ճաշարանը, մեկը նոր է կառուցվել, մյուսը վերանորոգվել է։ Համեղ ազգանունով այս երիտասարդը գիտի, թե ինչ են սիրում իր ընկերները։ Բրոնզով սուրբ պիտի սարքեմ, իր համար գազար եմ կտրատում, վաղվել եմ ես գործով բանակ գալուս հետ։ Այսինքն բանակում ես Երբ բարդ ու ոլորուն ճանապարներով հասնում ես մարտական սահման ու տեսնում ես բնությունը, թվում է եկել ես հանգստյան տուն։ Սակայն երբ հրամանատարները բացատրում են, թե որքան մոտիկ է ոսոխը, հորդորում են գլուխը չբարձրացնել, հասկանում ես այստեղ կանգնած զինվորի պատասխանատվության չափը, ճանապարհը, որով նրանք բարձրանում ու հերթափոխ են իրականացնում, հատկապես ձմռան ամիսներին վտանգավոր է, սակայն հայ զինվորները հերթափոխն իրականացնում են ճիշտ ժամանակին։ Օրեցօր բանակը զարգանում է, և պահանջները, և իր առջև դրված խնդիրները օրեցօր ավելանում են, և յուրաքանչյուր զինծառայում, նամանավանդ մեր զորամասում, բոլոր զինծառայումները պատրաստ են իրենց առջև դրված խնդիրը կատարման։ 1993 թվականի ապրիլի 17-ին հայդուկապետ Շահեն Մեղրյանը ուղղաթիռով մեկնում էր Երևան։ Զենքի նոր խմբականակ պետք է բերվեր։ Թռիչքը նրա ու իր զինակիցների համար կիսատ մնաց, սակայն Շահումյանցին, հիշատակելով Շահենին, համոզված է, որ կիսատ չի մնա Գյուլիստանի ազատագրության գործը։ Արմեն Հայրապետյան, Արտյոմ Սարգսյան, Երկիրն Այսօր, Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն։